Բարիօր, բարի գալուստ մոլորակ լրատվական։ Եվ այսպես KfW բանկի ֆինանսավորմամբ Վանաձորում եւ մարզի 9 համայնքներում 2018 թվականից կգործի ջրամատակարարման նոր համակարգ։ Հանրային լսումներին մասնակցել են ինչպես համայնքների ղեկավարները, այնպես էլ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Հանրամասները առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի օղակաձև սնուցման համակարգի բացակայող հատվածներ թիվ 2 ճնշումային գոտի, մարզի ամրակից, Զորագյուղ, Խոբարձի, Լեռնապատ, Վարդաբլուր, Անտառամուտ, Գուգարք, Կուրթան ու Վահագնի համայնքների ջրամատակարարման ցանցերի նախագծում հեղինակային ու տեխնիկական հսկողություն։ Նախագիծը ներառված է համայնքային ենթակառուցվածքի երկրորդ ծրագրի երրորդ փուլով։ Այն իրականացվում է հայ-գերմանական ֆինանսական համագործակցության շրջանակներում KfW բանկի պարկային միջոցներով ջրային տնտեսության իրականացման գրասենյակի պատվիրատությամբ։ Բոլորը ծնծրում և պահանջում են, որ լինել ակտիվ և շատ ուշադիր։ Ուրեմն հարցը վերաբերվում է KfW կողմից Վանաձոր քաղաքի և մարզի 9 համայնքների ջրագծերի ներքին ցանցերի վերանորոգման արդիականացմանը։ Տորմաս Պետանի աջակցությամբ Վանաձորի քաղաքապետարանի նիստերի դահլիճում կազմակերպվել էր նախագծի տեխնիկական, սոցիալական, բնապահպանական հարցերն ընդգրկող, ինչպես նաև նախնական ժամանակացույցերի հանրային քննարկում։ Նախ նախագծային ընկերության ընդհանուր ծրագրի ղեկավար Բեռնարդ Ֆիշերը տեղեկացրեց, որ մինչև 2020 թվական ավարտին կհասնի հայ-գերմանական համագործակցության շրջանակներում սկիզբ առած մարզի ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի երկարաժամկետ վարկային ծրագրի երրորդ փուլը, որի արդյունքում շուրջօրյա ջրամատակարարում կունենան նշված համայնքներն ու Վանաձորի որոշ թաղամասեր։ Մեկնարկը ոչ հեռավոր անցյալում է, արդյունքում է շուրջօրյա ջրամատակարարում կունենա ընդհանուր թվով 19,000 բաժանորդ։ Շինարարական աշխատանքները կսկսեն 2018-ի առաջին կեսին և կտևեն մոտ 2 տարի։ Մեր նպատակն է ծրագրի հենց սկզբից գրավել ինչպես համայնքների ղեկավարներին, այնպես էլ բնակչությանը, որպեսզի շինաշխատանքների ընթացքում հնարավորինս խուսափենք բախումներից։ Քննարկումն անցավ ակտիվ, հարց ու պատասխանով ներկաներից շատերն իրենց զրկողությունների մասին բարձրաձայնեցին, որոնք վերաբերում էին նախորդ 2 փուլերում բացթողումներին ու թերացումներին։ Նոր պատվիրատուն կվերացնի այդ խնդիրները, թե ոչ, ներկաներ նորինակ էին բերում ինչպես անբարեկարգ ճանապարհների պատկերը, այնպես էլ մի շարք տեխնիկական հարցեր։ Տիմ ներկայացուցիչները բնակչության ակտիվ հասարակության ակտիվ հատվածը անպայման բարձրաձայնում էր լրատվամիջոցների օգնությամբ և այլն օրգանիզացիայի ջրցան մեքենաները, օրինակ փողոցները լվանում։ Կա ինչ-որ նմանատիպ ծրագրերի մեջ քայլեր ընդգրկած, որոնցով որ գնահատեցվի այդ ձգողության ալիքը։ Նախագծային ընկերության ընդհանուր ծրագրի ղեկավարն էլ վստահեցրեց, որ բարձրացված բոլոր հարցերը արձանագրվում են և կներկայացվեն պատվիրատուին։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Բազե համահայկական երիտասարդական հավաքին Լոռու մարզը կներկայանա 9 մասնակցով, նրանց Վանաձորում ընտրել է կազմկոմիտեն։ Լոռեցի բազեականները խոստացել են հաղթանակով վերադառնալ։ Հայրենի երկիր Հայաստան։ Օգոստոսի 21-ից 27 Ծաղկաձորում տեղի կունենա բազե 2017 համահայկական երիտասարդական հավաքը, այն այս տարի հոբելյանական է ու նշվում է երիտասարդական այս ծրագրի 15-ամյակը։ Հոբելյանական բազային կմասնակցեն նաև լոռեցիները, Վանաձորում կայացավ նախընտրական փուլը։ Լոռեցիները կլինեն կարմիր ճակատում։ Բազեում լինելու են բազմաթիվ անակնկալներ և բազեի ֆորմատը մնացել է նույնը, բայց սպորտաձևերը ավելացել են, ավելի նոր սպորտաձևեր կան, նոր մշակութային մրցումներ են լինելու և ավելի խոստումնալից ու ավելի հետաքրքիր լինելու բազան։ Սեղանի թենիս, շախմատ, Սպորտլանդիա, պարանի ձգքում, վոլեյբոլ, բազկամարտ, մինիֆուտբոլ, ազգային խաղեր, լող, երգ, պար, ֆիլմ, հումոր, նորաձևություն, նկարչություն, լուսանկարչություն, բրեյն ռինգ, բազե բանալի։ Ընտրության արդյունքում կընտրվի 9 մասնակից։ Հասկանանք, որ ովքեր են ավելի ուժեղ, որպեսզի Լոռու մարզը հանդես գա ավելի ուժեղ թիմով,
սակայն ստեղ եկանք ու հասկացանք շատ բարդ հանդրություն լինելու, որտեվ ուժեղները շատ-շատ են և շատ բարդալինելու ընտրել իրանցից իննին։ Լորվա հումորը ներկայացնելու համար հայտ ներկայացրել է նաև Աղասմանուկյանը, ու քանի որ լորեցիները կարմիր ճակատում են մասնակցելու, համ պատրաստից նաև հումորային պատասխանը։ Կապույտ ճակատ, այդ ով են դրանք։ Ձեռք բերեմ նոր ընկերներ, շփվեմ նոր մարդկանց հետ ու քաղեմ իմ համար ավելի հետաքրքիր մտքեր։ Լորեցիներն իրենց հերթին խոստանում են ամբողջացնել ամբողջ ուժը առավելագույնս ներկայացնելու համար, իսկ առհասարակ բազայի պատմության մեջ լորվա ճոկատն առանձնացել է իր թիմային կազմակերպվածությամբ ու լավագույն մասնակցությամբ։ Այս մասին հավաստիացնում են նաև ոչ լորեցիները։ Լորեցիների ճոկատը միշտ աշկե են գնում իր համախմբվածությամբ և միշտ մրցանակային տեղ է զբաղեցնում, եթե չեմ սխալվում 4 տարի անընդ մեջ լորու ջոկատը եղել է առաջին տեղը զբաղեցրել և հույս ունենք, որ 5-րդ տարին է, որ լորու ջոկատը նույնպես զբաղեցնի առաջին տեղը, այսինքն համախմբվածություն թիմային ոգին միշտ եղել է բարձր մակարդակի, ինչպես նաև պրոֆեսիոնալիզմը։ Այս տարին ևս բացառություն չի լինի։ Այս տարի նույնպես լորու ջոկատը պատրաստված է լավագույնս և համոզված ենք, որ նորից ջանքեր չեն քնայելու, որ լորին, հաղթի և լորու ջոկատը լավագույն ջոկատով հետ կա։ Բազայի մասնակցում եմ այն հույսով, որ լավագույնս կներկայացնեմ իմ ջոկատը, հույս ունեմ, որ ինձ կընտրեն, չեմ կարող առանձնացնել ինչ-որ կոնկրետ պատճառ, բայց ներկայացել եմ հնարավորություններից չափով։ Մասնակցում եմ 2-րդ տարի ու ասեմ, որ բազեն այնտեղն է, որտեղ որոշ չափով իրականանում են մեր երազանքները։ Չեմ սիրում մեծ խոստումներ տալ, բայց կարծում եմ, որ լորի ջոկատը միշտ արժանացել է լավագույնին ու այս տարի էլ մենք կգանք լավագույն ջոկատ կոչումով։ Այսպիսով հոբելյանական բազայից լորեցիները խոստանում են վերադառնալ լավագույն արդյունքներով, իսկ մինչ այդ փակ քննարկումն է։ Այստեղ ընտրվում են այն անունները, ովքեր կմեկնեն ծաղկածոր ու կարմիր ճակատում, կներկայացնեն լորու ճոկատը։ Անետ Կապետյան, Հովեր Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա տեղափոխվենք Տաշիր համայնք, որտեղ աջակցությամբ Եվրոպական Միության փորձում են համայնքի կառավարումը դարձնել առավել մասնակցային։ Հերմինե Յավերյանն է փորձել հասկանալ ինչպես։ Ժողովրդավարության տեղական մակարդակում կայացման նախապայմաններից մեկը համայնքի ինքնակառավարմանը հասարակության ներգրավվածությունն է, որին և ձգտում է Լոռու մարզի Տաշիր քաղաքի համայնքապետարանը։ Եվրոպական Միության և Եվրոպայի Խորհրդի համատեղ ծրագրի շրջանակներում տրամադրված դրամաշնորի միջոցներով համայնքում իրականացվում է համայնքապետարան հասարակություն կապի ամրապնդումի նպաստ տեղական ինքնակառավարման, թափանցիկ գործելակերպի և հաշվետվողականության բարելավման կամ «Եկեք միասին կառավարենք մեր համայնքը» խորագիրը գրող ծրագիրը։ Ժողովրդավարությունը ձևավորվում է այնտեղ, որտեղ քաղաքացիներն անմիջական մասնակցություն են ունենում համայնքի կառավարմանը։ Ձևավորվում է այնտեղ, որտեղ բնակիչները իրենք են կազմակերպում իրենց համայնքային կյանքը։ Ուստի խիստ կարևոր է, որ համայնքների կառավարման մակարդակում քաղաքացիների ներկայությունը մասնակցային ժողովրդավարության բնույթ կրի։ Որդեգրելով համայնքապետարան բնակիչ սերտ համագործակցության աշխատավոչը, հաշվի առնելով համայնքի բնակիչների կարծիքը, մեր համայնքը կստանա նոր շունչ ու ոգի։ Տաշիրի քաղաքապետ Էդգար Աշակյանի խոսքով համայնքապետարանը որդեգրել է բաց և թափանցիկ գործելակերպ, որը նպաստելու է մասնակցային կառավարման իրականացմանը և հասարակությանը համայնքի կառավարման գործին ներգրավելուն, ցույց տալով, որ այս գործընթացը բխում է երկուսի շահերից։ Մինչև այս ծրագիրն մենք որոշակի աշխատանքներ նորից տարել ենք մասնակցային կառավարման համար, որպեսզի ապահովենք մասնակցային կառավարումը, նաև իրազեկությունը լինի համայնքում ավելի թափանցիկ աշխատանքի համար, բայց ծրագրային մոտեցում, որպես այդպիսին դեռ չունեինք, որտեղ որոշակի նաև ֆինանսի հետ կապված խնդիր կա,
Եվ այս ծրագիրը, երբ որ եղավ Եվրոխորհրդի կողմից, մենք մասնակցեցինք և հիմք ընդունեցինք այդ մեր արժեք ծառացած խնդիրը, որպեսզի բնակչությանը հնարավորինս տեղեկացնենք և ներգրավենք համայնքի կառավարման գործընթացներին։ Երկու խնդիր կար, որի արդյունքում այս մասնակցային կառավարումը լավ չէ ստացվում կամ քիչ էր մասնակցությունը բնակիչների։ Նախ իրազեկության բացակայություններ, բնակիչները տեղյակ չէին, հա, ինչպես կարելի է մասնակցել, ինչպիսի երբ են ավական ունիստերը լինում, կամ երբ են որոշումները կայացվում, կամ ինչպիսի որոշումներ են կայացվում, ինչ գործընթացները իհարկե մենք փորձում ենք որոշակի ձևով տեղեկացնել, ցանցերի միջոցով, տեղեկատվություն, դպրոցների և այլն, բայց այս պարագայում ամբողջական չէր ստացվում։ Եվ երկրորդ խնդիրը բնակիչների ուրեմն իրենց իրավունքների իմացության բացակայության խնդիրն էր, որը ևս բավականին լուրջ խնդիր էր, այսինքն մարդիկ գուցե և ունեին ցանկություն, բայց չգիտեին ինչպես պետք է մասնակցեն, չգիտեին ինչ իրավունքներ իրենք ունեն, ինչքանով կարող են իրենք մասնակցել համայնքի կառավարման կյանքին։ Նպատակ ունենալով համայնքի բնակիչներին ծանոթացնել տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությանն ու գործառույթներին, համայնքի կառավարման հետ կապված իրենց իրավունքներին ու պարտականություններին, ինչպես նաև դրանց կիրառմանը ամենօրյա կյանքում, քաղաքապետարանը կատարում է հանրության տարբեր շերտերի ծավալուն իրազեկում տեղեկատվական գրքույկների կազմման և տարածման, երիտասարդների, դպրոցականների, թիրախային տարբեր խմբերի ներկայացուցիչների հետ հանդիպում քննարկումների, սեմինար պարապմունքների, ինչպես նաև զանգվածային լրատվության օղակների միջոցով։ Որքան քաղաքացին հետաքրքրված է համայնքային կյանքով ու իրազեկ է այն կարգավորող նորմերին ու օրենքներին, այնքան ավելի դյուրին, նպատակաուղված և քաղաքակիրթ կերպով կարող է իր և համախոհների խոսքը, առաջարկը, խնդիրն ու դժգոհությունը հասցնել պատկան մարմիններին և ստանալ դրանց լուծումը։ Քաղաքացու գաղափարը կարող է որոշիչ և օգտակար լինել համայնքի համար, վստահ է համայնքի ղեկավարը։ Այսպիսի փորձ արդեն ունեն։ Քաղաքացիները դիմում են հարցերով, առաջարկում այս կամ այն խնդրի քննարկում և ոչ միայն ստանում են իրենց հուզող հարցերի պատասխանները, այլ ավելի շահագրգռվում ու հետամուտ են լինում համայնքային այլ հարցերի առաջխաղացմանը ևս։ Ցանկացած քաղաքացի ինքը իրավունք ունի իր կարծիքը ներկայացնել և ինքը կարող է իր առաջարկած գաղափարը, որը իրականում ավելի կարող է լավ լինի, քան թե մենք ենք քննարկում, շատ հանգիստ կարող է որոշման ձևով արդեն արտահայտվել կամ որոշման մեջ իր առատասած գաղափարը ընդունվել կամ ավական ունիստի քննարկման հենց բուն առանցքը դառնա իր առաջարկը, քննարկվի և դառնա որոշում։ Մարդիկ, երբ որ իրենք իրենց առաջարկը քննարկում ավական ունիստերին կամ ընդհանրապես համայնքում քննարկում իրենց առաջարկը և կայացնում որոշում, իրենք որոշակի պարտավորություն են նաև վերցնում։ Այդ դեպքում, երբ որ մարդը որոշակի պարտավորություն է ստանձնում, այդ ժամանակ ինքը ավելի ակտիվ է դառնում, ավելի ներգրաված է դառնում և անպայման ինքը իր կողմից առաջարկած կամ բարձրացրած հարցը, որը դառել է ավականու որոշման քննարկման առարկա, հետևողական է ուզում լինել, որպեսզի տեսնի ինչ եղավ, ինչպես եղավ, հանգուցալուծում ունեցավ այդ հարցը, թե չունեցավ, ինչպես լուծվեց։ Կյանքի ենք կոչում մի ծրագիր, որը տանում է համայնքապետարան հասարակություն կապի ամրապնդում և արդյունքում մասնակցային կառավարում։ Որպես ծրագրի համակարգող ասեմ, որ սա շատ ստեղծագործական ծրագիր է։ Ցանկացած ծրագիր իր մեջ ներառում է իհարկե տարբեր փաստաթղթեր, գործիքներ, սակայն մեր ծրագիրը իր իրականացման ընթացքում պահանջում է բավականին ստեղծագործ աշխատանք։ Օրինակ, գրքույկի պաստառի հրատարակում, գովազդի ֆիլմի նկարահանում, կապի տեխնիկական միջոցների ձեռքբերում համայնքապետարանում ուղիղ կապ ապահովելու համար, բազմաթիվ միջոցառումների իրականացում։ Կարծում եմ, եկեք միասին կառավարենք մեր համայնքը, ծրագիրը հաջողություն կունենա։ Արդեն բավականին արդյունքներ գրանցել ենք, արդեն հրատարակել ենք մեր գրքույկը, պաստառը, գովազնը, եթեր հեռարձակվում մարզային հեռուստատեսությամբ, ֆիլմի նկարահանումների ենք պատրաստվում։
Եկեք միասին կառավարենք մեր համայնքը։ Ծրագիրը համայնքային ժողովում ներկայացվելուց հետո նախատեսում էր համայնքի ակտիվ անդամների խմբի ձևավորում։ Խմբում ներգրավել են հասարակական նախաձեռնողական խմբերի ներկայացուցիչներ, ովքեր վերապատրաստվել են համայնքային որոշումների կայացման ու կառավարման գործընթացին կողմերի մասնակցության ձևերի վերաբերյալ։ Ինտերակտիվ մեթոդներով, գործնական վարժություններով, կարիքների գնահատման թեստավորման եւ այլ գործիքներով երրորդ դասընթացներ են կազմակերպվել նաեւ համայնքապետարանի աշխատակիցների համար։ Դասընթացի ժամանակ նախատեսված են թեմաներ, որտեղ մասնակիցները ծանոթանում են մասնակցության սկզբունքներին, մասնակցության մակարդակներին, մասնակցության գործիքներին, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքով նախատեսված թափանցիկության, հրապարակայնության և մասնակցության մեխանիզմներին։ Բացի այդ, ծրագրով նախատեսված է մասնակցային եղանակով համայնքային կարիքների բացահայտման գնահատման գործիքների ներկայացում, մասնակցային եղանակով համայնքային ծրագրերի կազմում և մասնակցային եղանակով ծրագրերի իրականացման մշտադիտարկում ու վերահսկում։ Շատ հաճախ ոչ մասնակցային եղանակով համայնքային կարիքները բացահայտում և գնահատում, ծրագրի շրջանակներում նախատեսվում է, որ համայնքի բնակիչների մասնակցությամբ պետք է որոշվի, թե համայնքի առաջնահերթ կարիքները որոնք են և համայնքի բյուջեի հնարավորությունները արդյոք կներեն այդ կարիքը բավարարելու համար։ Եվ եթե հանկարծ պարզվի, որ առաջնահերթ կարիք կա, բայց համայնքի բյուջեն բավարար չի այդ կարիքը բավարարելու համար, այդ դեպքում արդեն պետք է լրացիչ ֆինանսական միջոցներ ընտրվի, նաև տարբեր դոնորների ընդգրկման։ Այդ իսկ նպատակով նաև ծրագրում ընդգրկված է ծրագրերի կազմելու հմտությունը սովորելը, որպեսզի համակապիտանի աշխատակիցները կարողանան ծրագրերը կազմել և ներկայացնել դրամաշնորհ տրամադրող կազմակերպությունների։ Ակնկալվում է, որ այս անձիկ իրենց ստացած գիտելիքներն ու հմտությունները կկիսեն իրենց կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, ինչպես նաև արդյունավետ կերպով կհամագործակցեն տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Շատ է կարևորում, որ հետագայում մենք իմանանք, ինչ անենք, ինչով օգնենք համայնքին, և ես որպես զբաղվածության կենտրոնի տնօրեն շատ անընդհատ կապ ունեմ հասարակության հետ, մարդկանց հետ, աշխատանքի տեղավորման հարցերում, և իմ այս աշխատանքը կկապեմ դրա հետ, մարդկանց իրազեկելով իրենց իրավունքները, ինչպես ինչ հարցերով կարան դիմեն համայնք, ինչով համայնքը կարա իրենց օգտակար լինի։ Մենք կաշխատենք օգնել, անել ամեն ինչ ի բարոյություն համայնքի, և ինչքան ուժեղ լինի համայնքը, այնքան լավ կապրի, այնքան հետաքրքիր առօրյա աշխատանք ունենա հասարակությունը։ Ուղղակի մարդկանց է պետք մի շահագրգիր, մի հետաքրքիր բան, որ իրանք էլ հետաքրքրվեն, ինչով կարան իրանք էլ օգնեն համայնքի, ոչ միայն օգտվեն, այլ օգնեն ամեն ձևի, թեկուզ համայնք հենց համայնքը մաքուր պահելու գործ։ Ես ծրագրին մասնակցում եմ երկու տարբեր հիմունքներով, և թե որպես ակտիվ խմբի ներկայացուցիչ, և որպես Տաշիրի անտառ տնտեսության տնօրեն, հիմնարկի ղեկավար, ինչի համար եմ մասնակցում, որովհետև ցանոթ եմ ծրագրի նպատակներին, գիտեմ միջազգային փորձը այս ծրագրի ինչ արդյունքներ է տվել, հետաքրքրեց ծրագիրը նրանով, որ տեսա, որ կարող եմ իմ ակտիվ ներգրավվածություն ունենամ ծրագրին արդյունք ապահովելու համար։ Ծրագիրը ինքը գիտեմ, որ իր մեջ ներառում է այդ մասնակցային կառավարումը հիմնականում և ազգաբնակչության ներգրավվածությունը մասնակցային կառավարմանը։ Ես էլ որպես համայնքի բնակիչ ցանկացա իմ ակտիվ ներգրավվածությունն ունենամ ծրագրին։ Հանդիպումներ, բաց դասեր ու հանրային քննարկումներ ծրագրի ընթացքում անց են կացվել ավագ դպրոցականների շրջանում։ Չափահասության ու համայնքի լիիրավ անդամ դառնալու ճանապարհին նրանց ստացած գիտելիքները կնպաստեն պատանիների ու աղջիկների մոտ քաղաքացիական մտածողության ձևավորմանը։
Շատ մեծ կարևորություն ունի մեր երիտասարդների սկյանքում մասնակցել նման հանդիպումների համայնքի ղեկավարության հետ, քանի որ մենք ավելի ին կարծիքով ճիշտ որոշումներ կներկայացնենք ժամանակին համապատասխանող ներկայիս տարին։ Պարզ է, շատ առաջարկներ ունեմ, որը կներկայացեմ ավականու նիստերին։ Այսօրվա հանդիպումը ինձ տվեց իմանալ իմ իրավունքները քաղաքային կառավարման մեջ։ Հանդիպումից գոհ եմ, քանզի կարողացանք շփվել, մեր խնդիրները ներկայացել համայնքի ղեկավարին։ Իմ կարծիքով, եթե մենք այս համայնքի բնակիչներն ենք, մեր մասնակցությունը շատ կարևոր է, որովհետև յուրաքանչյուր մարդ պետք է պատասխանատվություն վերցնի իր վրա, որ իր տարածքը ավելի զարգացնի, ավելի շենացնի և ինչ-որ մի կարևոր իրադարձություն կատարի այս շրջանի համար։ Դաշիրի համայնքապետարանի և ծրագրի աշխատակազմի կողմից այցելություններ, սեմինար, քննարկումներ և ուսուցում է կազմակերպվել նաև Դաշիրի փոքրիկ իշխան կենտրոնի սաների համար։ Մանուկ հասակից կրթվելու ու քաղաքացիական իրավունքի նորմերին ծանոթ լինելու դեպքում տարիներ անց մենք կունենանք զարգացած ու բան իմաց հասարակություն, համոզված են ծրագրի մասնակիցները։ Համայնքապետարան և հասարակություն կապը շատ կարևոր է, որ կա, գործում է և այժմ Դաշիրի համայնքապետարանը քայլեր է ձեռնարկում տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքը ավելի թափանցիկ դարձնելու, ավելի հասանելի դարձնելու, հասարակությանը ընդգրկելու մասնակցային կառավարման գործընթացի մեջ։ Նմանատիպ նպատակով վերջերս փոքրիկ իշխան կենտրոնում Դաշիրի համայնքապետ Էդգար Արշակյանը վարեց բաց դաս, որին մասնակցեցին կենտրոնի թե երեխաները, թե անձնակազմի անդամները։ Դասի նպատակն էր թեման տեղական ինքնակառավարման մարմիների և մասնակցային կառավարումներ, նպատակն էր բարձրացնել իրազեկվածությանը հասարակության մեջ մասնակցային կառավարման մեխանիզմների մասին, հանրությանը ընդգրկել տեղական ինքնակառավարման մարմիների աշխատանքի մեջ։ Եկեք միասին կառավարենք մեր համայնքը Դաշիրի քաղաքապետարանի կոչին արձագանքել և ակտիվ գործընթացների մեջ են ներգրավել համայնքի բազմաթիվ բնակիչներ։ Ծրագրի պտուղների մասին դրվաղ է խոսել, սակայն ակտիվությունն ակնհայտ է և այն շարունակական է լինելու, քանի որ ամենաբարձն արդեն հաղթահարելի է։ Բացի այդ, Դաշիրի քաղաքապետարանը քայլեր է ձեռնարկում նաև ծրագրի ավարտից հետո համայնքի բնակիչների հետ կապն ավելի սերտ պահելու ուղղությամբ։ Ծրագրի ավարտից հետո նախ մենք պետք է կարողանանք մասնակցություն էլ ավելի ավելացնենք, հնարավորինս մաքսիմալ ձևով տեղեկացնենք հանրությանը, և մենք ունենալու ենք օնլայն ռեժիմով բոլոր քննարկումները, ուրեմն ներքևում հասանելի վայրում էկրանի միջոցով ուղիղ եթերով ապահովելու ենք, որպեսզի ցանկացած մեր քննարկումներ, եթե նույնիսկ մարդուն հարմար չի դալիճ բարձրանալ, ցանկացած պահի ինքը կարողանա ուղիղ եթերով նայել։ Եվ հաջորդը, որ մենք ուզում ենք անպայման այդ ծրագրի մեջ ու ներառվելու է, և դա ծրագրի ավարտից հետո ինքը չի ավարտվելու, հա, դա այն է, որ ցանկացած քաղաքացի ներկայացրած հարց տեղ է գտնելու այդ համապատասխան ուրեմն էկրանին, և ցույց է տալու, որ 15-օրյա ժամկետում ենթադրենք պետք է պատասխան ստանա անպայման, 15-րդ օրը կարողական կամ 10-րդ օրը, երբ որ պատասխանը լինում է, նա նույնպես կարող է այդ էկրանի վրա տեսնել, և կարող է տեսնել ոչ թե մենակ իրա բարձրացած ցանկացած քաղաքացիների հուզող հարցեր, ինչ հարցեր են բարձրացվել քաղաքապետարանում և ինչ պատասխաններ են տվել։ Ժողովրդի իշխանություն, ժողովրդի միջոցով, ժողովրդի համար։ Լավագույնս իրականացվում է հենց տեղական ինքնակառավարման մարմինների միջոցով։ Որքան ավելի մասնակցային է տեղական կառավարումը, այնքան ավելի ճիշտ է իրագործվում ինքնակառավարման սկզբունքը, ինչը նպաստում է վստահության մշակույթի զարգացմանը։ Կատվությունը, ծրագրի մասին իրազեկումը կարելի է ասել ավարտել ենք, հիմա պետք է մենք հասնենք արդյունքի, այսինքն ապահովենք մասնակցային կառավարում, որ բնակիչները գան իրենք մասնակցեն համայնքի կյանքի։ Ամենադժվար կետը մեր ծրագրում քաղաքացիներին ներգրավելն է,
դա է խնդիրը եւ դա պետք է մենք կարողանանք հաղթահարել, հույս ունենք։ Եվ թեժ ամառվա մասին, փոքրիկները շարունակում են ամառային հանգիստ անցկացնել, այս անգամ մեր ուշադրության կենտրոնում են Վանաձորի Մանկատան և Օրժան Գրիգորյան կենտրոնի սաները։ Վանաձորի Մանկատան և Օրան բարեգործական կենտրոնի սաները հյուրընկալվել են բուալենտրանքային տանը կազմակերպված ճամբարում։ Հուլիսի 5-ից արդեն մենք ընդունել ենք խմբեր։ Ճամբարականների առօրյան հագեցած է բազմաբնույթ դասընթացներով, որի ընթացքում սովորում են տարբեր արհեստներ։ Կամավորների աշխատանքի շնորհիվ երեխաների հանգիստ անցնում է ակտիվ կազմակերպում են զանազան խաղեր եւ մրցույթներ։ Մենք ունենք 10 մասնակից եւ 1 ջոկատավար, որոնք եկել են այստեղ արդեն 1 շաբաթ անց են գացնում իրենց հանգիստ ամառային։ Ճամբարում մենք ունենք ուրեմն հստակ 5-օրյա օրակարգ, որտեղ նախապես նշված են, արդեն որոշված են, թե 5 օրվա ընթացքում ենք որ ժամին ինչով պիտի զբաղվենք։ Ճամբարականները իրենց հանգիստը կվայելեն մինչև հուլիսի 30-ը, այնուհետ նրանց կփոխարինի հաջորդ խումբը։ Մարամ Գալոյան, Հարություն Գյոզալյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, սպասվող եղանակի մասին վարկյաններ անց կխոսի Անի Անդրեասյանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում օրվա հաճելի շարունակություն։Եղանակի տեսության աճակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հուլիսի 28-ից օգոստոսի 1-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը 28-ից 29 աստիճանաբար կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Միջին օրական ջերմաստիճանն այդ օրերին բարձր կլինի նորմալից 4-ից 6 աստիճանով։ Ուլտրամանուշակագույն ճառագայթման ցուցիչը կանխատեսվում է 6, որի դեպքում խորհուրդ է տրվում ժամը 11-ից 15 նկարահանակատվածում խուսափել արեգակի ուղիղ ճառագայթներից։ Այժմ եղանակը լոռու մարզում ըստ քաղաքների Տաշիրում կդիտվի 16-ից 27 աստիճան տաքություն և առավելապես առանց տեղումների արևային եղանակ։ Ալավերդիում կգրանցվի մարզում ամենաբարձր 21-ից 31 աստիճան տաքությունը և արևային ջերմ եղանակ։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 16-ից մինչև 28 աստիճան։ Արևային պայծառ առավոտին կհաջորդի անպամած կեսօրն ու երեկոն, սակայն առանց տեղումների։ Ստեփանավանում կգրանցվի գիշերը 17, ցերեկը 28 աստիճան տաքություն։ Այստեղ նույնպես կեսօրից հետո սպասվում է անպամածություն, սակայն կարճատև։ Վանաձորում կդիտվի 20-ից մինչև 30 աստիճան տաքություն։ Արևային առավոտի և երեկոյի միջև սպասվում է անպամած կեսօր, կա նաև անձրևի հավանականություն կեսօրից հետո։ Երևանում հուլիսի 28-ին կանխատեսվում է 24-ից մինչև 38 աստիճան տաքություն։ Ամբողջ օրը կլինի արևի ջերմ իշխանության ներքո։ Ամերիկյան Yellowstone ազգային զբոսայգին վերջին 1 ամսվա ընթացքում ցնցվել է ավելի քան 1200 անգամ երկրաշարժերի պատճառով։ Չնայած ամենահզորի մագնիտուդը չի գերազանցել 4.4 տասնորդականը, երկրաշարժերը սեյսմոլոգներին անհանգստանալու տեղիք են տվել։ Նման ակտիվությունը Yellowstone-ի գերհրաբուխի ժայթման մտավախություն է առաջացրել։ Այնուամենայնիվ մասնագետները վստահ են, որ գերհզոր հրաբուխին արթնացնելու համար ավելի շատ հզոր երկրաշարժ և հողի մեծ տեղաշարժեր են անհրաժեշտ, իսկ նման երևույթի հավանականությունը քիչ է։ Առանց այն էլ ամբողջ աշխարհում գլոբալ տաքացում է, հուսանք, որ հրաբուխներն էլ ավելի չեն տաքացնի մթնոլորտը։ Ցտեսություն։